Փաշինյանը հայտարարել է, որ եթե Տավուշի 4 գյուղերը տանք, դա երաշխիք չի տալիս, որ պատերազմ չի լինելու։ Իսկ եթե չտանք, պատերազմ հաստատ լինելու է, ինչպես եք վերաբերվում։ Ինձ թվում է տանք է, չտանք է լինելու է։ Հայտարարության մասին ես ընդհանրապես իրանում ինքս էլ ժողովրդենում եմ, ներվեր չի երկում, որ իրան լսեմ, որտեվ այնքան ստեր են խոսում, այնքան բաներ են անում, չգիտեմ, ժողովուրդը արդեն դարել է հիվանդ, ոչ ուրախություն կա, ոչ մանից բան չենք հասկանում, ապրում ենք ուղարկի այսօրվա վիճակով, ոնց կա ազիս ջան, ամեն դեպքում մենք չենք մտածում էինք, որ մնա հանգիստ տեղը մերն է աշխարհում, որ այդքան բաներ է լինում, այդ պատերազմներ, հա, բաներ, հարձակումներ, ասում ենք ինչ լավ է, մեր մոտ հանգիստ է, բայց հիմա մեր մոտ այնքան վատ է վիճակը, որ չգիտենք, ու հիմնականը ժողովրդը մեծ ամասնությունը դուրս է գալի Հայաստանից։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ եթե Տավուշի 4 գյուղերը հանձնենք, դա չի տալիս որևիցե երաշխիք, որ պատերազմ չի լինի, բայց եթե չհանձնենք, պատերազմ հաստատ կլինի։ Ինչպես եք վերաբերվում հայտարարությանը։ Ինչո՞ւ չեմ կարող ասեմ, չոր միանշանակ պատասխան չեմ կարող տամ, էլ այսօր ոչ մեկ ոչ մի բանի վրա հաստատ վստահ չի։ Մի բան ասենք, իր հայտարարությունը չեմ կարող ասեմ։ Ամենի ջան կախտեսել, կախտեսել, կարող է լինի, կարող է չլինի։ Դրանք երբեք Տավուշի մարզում չեն եղել այդ գյուղերը։ Անցել էլի պատերազմ ալ, միշտ աբերսին։ Ավելա չտա։ Մեր պապ։ Դար մերն է եղել։ Իրենք նշում են, որ գյուղերն ադրբեջանական է։ Հավ էր ճաշտը իրան նշելով չի։ Ամեն մարդ, հիմի ինքը ժամանակը որա, այսա ինքը օթացան դելու։ Իրանք ինֆորմացիա շատ ունեն, իրանք երևի ինձ թվում է, էլի թվում է, որ իրանք ճիշտ կանեն, իրանք ճիշտը գիտեն ոնց անեն, ես ինչ իմանամ։ Այդ հաղեմ իրա տերերին, որ այդ գյուղերը տալիս են, գեվի նմատում են, իրանք չունեն տալու։ Մեզնից քաղաքականություն հեռու է։ Իսկ գյուղերի հանձմանը կողմ են, թե դեմ ենք, բնականաբար դեմ ենք։ Բնականաբար դեմ ենք, բայց այսպես էլ կա, պատերազմի ժամանակ սաղ ասում են, ինչու նախ սկզբից չտվեցին, այդքան զոհ չգնար, բայց հիմա երբ որ ուզում ա խեղճը նախնական տա, ասում են ինչի ա տալիս, նորից պատերազմ անի, մենք էլ չգիտենք ինչ անի։ Դե հենց խնդիրը նրանք, որ ըստ իր հայտարարության տանք, չտանք, պատերազմ մեկը լինելու։ Չէ, ինչի պետք է լինի։ Եթե լինելու է, ինչի պետք է տանք այդ դեպքում։ Ինչի հանձնեն, որ կարող ենք պահել մեզ, տարածք ավելի մեծ լինի, չգիտեմ։ Ես դրանից բան չեմ հասկանում, մի օր ասմակ կլի, մի օր ասմակ չի, անդադար ասմակ կլի, չեմ հավատում։ Այդ մասին իմ կարծիքը այն է, որ ինքը ճիշտ կլինի, ուրեմն, որ գիտի, որ ասում է այդ մարդը, առանց իմանալու հո չի ասում։ Իսկ դուք կողմ եք, դեմ եք այդ 4 գյուղերի վերադարձին։ Դե ես դեմ եմ, չեմ ուզում, որ տանք, բայց եթե կրիվ պետք լինի, հաստատ ուզում եմ, որ տանք, 100%-ով։ Ամեր զոյեր չլնեն, էլի։ Տեսեք, այդ նույն դիրքորոշման տվեցինք նաև Արցախը, բայց փաստորեն կանք չեն արդ, էլի ուզում են։ Դե էդի շուտ է տված, էդի շատ շուտ ասում են տված է էդի։ Բայց փաստացի Ադրբեջանը կանք չի արդում, չէ։ Հա, չի արդում։ Էլի ուզում է։ Ինք ինչ կան տալիս ես, ենքան ուզում է, հիմա ինչ, էդ մարդը ինչ անի, Փաշինյանը ինչ անի։ Իրան ավելի լավ կնի թողնի իշխանությունը, ավելի լավ է, բայց թե ես ինչ ասեմ, ցավը տանեմ, չեմ կարա ասեմ, մի ժողովուրդը շատ մեղ կա, ահա որ վիճակ է հիմա։ Դե հիմա ինքը չի կարացի, կլնի թե չի լինի, եթե մերը չի, ուրեմն պիտի տվացվի, եթե մերը չի, այդ գյուղերը, 4 գյուղերը մերը չի եղել այդ վերջի կամ նախավերջի պատերազմից հետո, որ մենք գրավել ենք, դրանք պիտի տվացվի, ես տենց եմ մտածում։ Իսկ են, որ դրա դիմաց չեն վերադարձնում այն, ինչ մերն է։ Դե դա հարկավոր է պայքարել, ուղղակի ինքը ինձ թվում է մի քիչ այդ ճիշտ չի Եվրոպայի բանի հետ փորձանելը, որպեսզի այդ հարցերը լուծի, նրանք հարցնուցող չեն, նրանք